Մեծ յոթնյակի երկրների արտգործնախարարների գագաթնաժողովի ամփոփիչ նախագիծը չի հիշատակում Ռուսաստանի դեմ հնարավոր նոր պատժամիջոցների մասին, հաղորդում է Reuters գործակալությունը, որի տրամադրության տակ է հայտնվել փաստաթղթի տեքստը։ Նախագծում, որը զգալիորեն կարճ է նոյեմբերյան հայտարարությունից, ողջունվում են Ջիդայում ԱՄՆ-ի ջանքերը, հորդորվում անհապաղ դադարեցնել կրակը Ուկրաինայում և կոչ արվում Ռուսաստանին անվերապահորեն հետևել դրան, հայտնում է գործակալությունը։ Գործակալությունը ընդգծել է, որ նախագծում Ռուսաստանի դեմ հնարավոր նոր պատժամիջոցների մասին հիշատակումներ չկան։ Ընդ որում նշվել է, որ կողմերը հնարավոր է համաձայնության չգան այդ փաստաթղթի շուրջ, ինչի պատճառով կարող են մնալ առանց համատեղ հայտարարության։ Նախօրեին Bloomberg գործակալությունը հղում անելով իր աղբյուրներին հայտնել էր, որ Կանադայում G7-ի ԱԳՆ նախարարների հանդիպման արդյունքների վերաբերյալ հայտարարության նախագծում չկան ձևակերպումներ, որոնք դատապարտում են Ուկրաինայում Ռուսաստանի գործողությունները։